պաշտպանելու իր եկեղեցին։ Բայց տեսնում ենք, որ մյուս կողմից էլ արդեն քարոզչական տարբեր հնարքներով, հիբրիդային գործակալների դեմ պայքարի ինչ-որ անվանտակ սկսվել են պրոցեսներ։ Անկախ որևէ հանգամանքից։ Հիմա ինչ պետք է անենք։ Մենք պետք է առաջարկենք այսօրվա կառավարիչներին, որպեսզի չանեն այդ քարոզությունը։ Իրանք գործը թող անեն, եթե այդպես իրանց ձեռքում դույա, հանրությունն էլ իր գործը կանել։ Երեք նախորդին ավետեցին իշխանական շրջանակները հերթական լուրը ադրբեջանից փաստորեն դիզվառելիք է ներկրվելու, ասում են դիվերսիֆիկացիայի տիրույթում սա պիտի դիտարկել եւ հրաշալի է ձեր գնահատականը։ Գիտեք, ես մի քանի անգամ խորհուրդ եմ տալիս, տվել, հիմա խորհուրդ եմ տալիս առանձնապես պես լուրջ չվերաբերվել իշխանությունների, կառավարիչների կողմից արած հայտարարություններին։ Հիշում եք 10 միլիոն ծառի պատմությունը, 44 օր խաղը հաղթում ենք եւ այլն, այդպիսի 10, 15, 20, 30 օրինակ կարող եմ բերել։ Հիմա ինչ եք ուզում որ ես ասեմ։ Դիվերսիֆիկացիա է թե ոչ սա։ Դիվերսիֆիկացիան մի քիչ այլ հասկացողություն, հա։ Թող փորձեն տեսնենք։ Հասկացում եք, այսինքն, եթե ավարտը լավ կլինի, թե ոչ։ Պարոն նախագահ, պարոն Մարուկյանը ընդդիմադիր դաշտին համախմբան կոչ է անում, իր ձևակերպումն է,